Բարեարև իմ սիրելի առուտներ, այսօր հուլիսի 20-ն է և ես կներկացնեմ օգոստոս ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար, այսքան բոլորնանց ում ասենդենտի նշանն է առուծը և բոլոր նրանց է վերաբերում, ում արևն է գտնվում առուծի նշանում, իմ օրացույցով ուրանիորն է, որը ձեր կյանքը բերի փոփոխություն, միանշանակ ոմանք ամուսինների միջև, դա կարող է լինել գործընկերների միջև, կարող է լինել հարազատների, ընկերների ընդհանրապես այդ հարաբերություններում, կարող է լինել և դուք կվերանայեք ձեր կարգավիճակը, շարունակեք արդյոք շփվել այդ մարդկանց հետ, շարունակեք կյանքը տվյալ անձնավորության հետ, թե ոչ, այսպիսի հարցեր կլինեն և դուք այստեղ նոր սկիզբ եք դնելու և դա հենց նորալուսինն է, որ տեղի ունենալու օգոստոսի 4-ին։ Հայաստանի ժամանակով 15:12:55 վարկյան արևելուսինը 13 աստիճանում կմիանան ձեր նշանում սիրելի առյուծներ։ Եվ այստեղ դուք նոր սկզբի մասին եք մտածում, որովհետև Մերկուրին դառնում է հաջորդ, իսկ օրը հետ ընթաց և կլինի մինչև 28 օգոստոսի հետ ընթաց, ինքը 23 օր մնալու է հետ ընթաց, ձեր նշանում կդառնա արդեն ուղընթաց և կբռնի ուրեմն հետ դարձի ճանապարհը արդեն ուղընթաց կդառնա և հենց նույն օր ամսի 5-ին Վեներան դուրս գալով ձեր նշանից կմտնի ձեր ֆինանսների տուն, այստեղ իհարկե ֆինանսական հարցեր կքննարկվեն և դուք կվերանայեք ձեր ֆինանսական, ձեր աշխատանքի հետ կապված, ինչպիսի աշխատանք եք տանում, ինչպիսի, որքան գումար եք ստանալու կամ որտեղ փոխել եք, ոմանք կփոխեն իրենց աշխատանքը, ինչ-որ մի տեղից կհեռանան կամ պարզապես կտեղափոխվեն կամ նոր գործ իրենք կգտնեն կամ իրենց ում հետ որ համագործակցում են տվյալ անձից կարող են հեռանալ և որոշել ինքնուրույն։ Ինչևէ, այդ բոլոր գործողությունները բնականաբար կանդրադառնան ձեր ֆինանսական վիճակի վրա և դուք այ հենց այդ թեմայի շուրջ էլ կփորձեք վերլուծել ձեր հետագա անելիքները, ինչպես ինչ կարող եք անել, որտեղ դիմել, ում հետ համագործակցել եւ այլ եւ այլն, տարբեր կլինեն հարցերը ըստ ձեր անձնական քարտեզի եւ ոչ մի գործ մենք չենք սկսում, ոչ մեկ հետ չենք համագործակցում, ոչ մի կոնկրետ քար չենք անում, քանի դեռ Մերկուրին հետ ընթաց է, իսկ ինչպես որ նշեցի, ինքը հետ ընթաց է լինելու մինչև, ու համարենք օգոստոսի վերջ, այսպես համարենք, մինչև 28-ը օրինական, բայց պլյուս մինուսով մինչև ուրեմն օգոստոսի վերջ ինքը լինելու է հետ ընթաց, տեսնում եք օգոստոս ամիսը, երբ մարդիկ փորձում են հանգստանալ եւ այլն, այս ժամանակ Մերկուրին այսքան դժվարություններ է, ծանրաբեռնվածություններ է լինում երթևեկության մեջ, ուրեմն օդանավակայաններում, այստեղ եւ փաստաթղթերում այդ ծանրաբեռնվածության պատճառով կարող են որոշակի բաց թողումներ լինել այլ հարցերում եւս, այնպես որ սա ուրեմն ուշադիր եղեք, որպեսզի իրեր չկորցնեք և ուրեմն քննարկեք ձեր հետագա վերլուծեք ձեր հետագա անելիքները, երբ Մերկուրին կդառնա ուղընթաց, արդեն կարող եք անցնել գործ, այնպես որ ճիշտ վերլուծեք։ Եվ իհարկե Վեներան այստեղ և ֆինանսական հարցեր եղան, կամ դուք ֆինանսներ ստացաք, կամ ինչ-որ մեկից խնդրեցիք ֆինանսներ, ծախսեցիք որոշակի այդպես ֆինանսներ և հիմա արդեն մտածում եք նոր ֆինանսների մասին, ահա այսպես է լինելու և իհարկե որոշակի դժվարություններ կլինեն բոլոր դեպքերում և ուզում եմ նշել այդպես 13-ից սկսված այստեղ ձեր ուրեմն գաղափարակիցների ընկերների հետ կարող են ինչ-որ կոնֆլիկտային հարցեր լինել, շփումները մեծ լինել և այստեղ պետք է ուշադիր լինեք, որպեսզի չգնա կոնֆլիկտի և իհարկե գործողությունները բավականին շատ են, մի գուցե խորհրդակցում եք ինչ աշխատանք կամ ինչ անել, ինչպես եւ այլն, կամ մի գուցե փոխում եք ձեր միջավայրը ձեր ընկերներին եւ հայտնում եք լրիվ այլ միջավայրում, այսպես եւս կարող է լինել, այնպես որ այդտեղ փորձում եք լինել ավելի զգոն, դա այդ տրամադրությունները էներգիան գնալով կակտիվանան եւ կհանգեցնեն լիալուսնին, որտեղ կունենա ջեր հոսի նշանում 19-ին օգոստոսի արևելուսինը 28 աստիճանում կհակադրվեն Հայաստանի ժամանակով 22:25:40 և դա ձեր հակադիր նշանում է, այսքան վերաբերելու է պարտնյորին, միգուցե դեռևս չկարողանում ձեր, ասենք, թե անձնական կյանքում, թե գործնական ինչ-որ գալ
ընդհանուր հայտարարի, այստեղ հնարավոր է, գիտեք, ուզում եք ազատվել, ոմանք միգուցե ուզում են հեռանալ, բաժանվել, ազատվել, ուրեմն ամուսնուց կամ կնոջից կամ այստեղ գործընկերոջից կամ նայած ինչ կարգավիճակում են գտնվում, ինչպիսի հարաբերություններ են, այ այստեղ իրենք ուզում են ինչ-որ մի բանից ազատվել կամ հասկանալու հետ են համագործակցելու, ինչևէ, խնդիրները այստեղ են, պարտների մեջ է ձեզ մոտ խնդիրը և ձեզ համար բոլոր դեպքերում պարզ կլինի ինչ եք անելու, բայց ես ձեզ խորհուրդ կտայ, որ դուք լինեիք զգոն հատկապես ձեր գործընկերների շրջանում։ Այնուհետև 22-ին արևը դուրս կգա այլևս ձեր նշանից և կտեղավորվի ձեր ֆինանսների տանը, փորձի այնտեղ կարգավորել ինչ-որ բան, և 29-ին արևը ներեխություն Վեներան կմտնի կշարքի նշան, և այստեղ ինքը բնականաբար իր նշանում է, իր տանը չէ, այսպես ասած, տան առումով այդքան էլ լավ տեղում ինքը չի գտնվում, բայց նշանի առումով ինքը շատ ավելի հարմարավետ է, և ուրեմն այստեղ հնարավոր է ֆինանսներ գնան կամ ինչ-որ դուք փորձեք հարաբերություններ պարզել ձեր ընկերների կամ հարազատների հետ, այսպիսի տրամադրություններ կլինեն, բայց ինչ-որ մի բան ձեր կյանքից կհեռանա, կամ դուք այդտեղից վերջնականապես որտեղ որ աշխատել եք կամ ինչ միջավայրում որ եղել եք, այդ միջավայրը այդ ընկերներին կլքեք կամ միգուցե հարազատներին, ասենք միգուցե արդեն իրեք գնում ոմանք էլ կարող են լքել այդ հարազատներին, այսպիսի տրամադրություններ կարող են լինել, բոլոր դեպքերում ինչ-որ մի բան անպայման ձեզանից հեռանալու է և շատ բան կարող է ձեր կյանքում փոխվել, այսպիսի տրամադրություններ էին ուրեմն առությունների մոտ, ասցենդենտով հիմնականում առությունները, և ասեմ, որ ձեր նպատակների ապագայի հետ կապված նաև ինչ-որ բաներ են կարծես թե քանդվում, այ հիմա հենց այդ պրոցեսն եք դուք ապրում, հենց դա անցնում է, որ ինչ-որ մի բան քանդում են պատը, որ դու կառուցել եք երկար ժամանակ և այլն, հիմա դա կարծես թե քանդվում է, ավերակների է վերածվում և դուք ինչ-որ մի նոր գործի մասին եք մտածում։ Այսպիսի բոլոր դեպքերում ձեր գաղափարակիցների հետ, ընկերների հետ խոսակցություններ կլինեն, ուշադիր եղեք, որպեսզի այն կոնֆլիկտի չվերածվի։ Այսքանը ձեր մասին, սիրելի առուծներ, լավ եղեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս առայժմ։